Մեր նախաձեռնությամբ է կա։ Այո։ Այո։ Նույն ինչպես գիտեք, Գասպրոմ Արմենիայի հետո։ Հարցերից պատասխանը իմ տեսանկյունից լավ։ Ուրեմն համաձայն հարային ծառայությունների կառավարող մարմնի մասին օրենքի մենք սակագները վերանայելու իրավունք ունենք երկու դեպքում։ Կամ եթե ունենք հայտ որևէ ընկերությունից, կամ եթե մենք գտնում ենք, որ անհրաժեշտություն կա համակարգի ֆինանսական կայունությունը ապահովելու համար, խնդիր է առաջացել, մեր նախաձեռնությամբ պարտադիր սկսում ենք վերանայել։ Եթե հիշում եք 2014 թվականներ մեր նախաձեռնությամբ մենք սկսեցինք էլեկտրոէներգիայի սակագների վերանայման խնդիրը և մեզ մեղադրեցին, ինչի եք դուք սկսել, եթե հայտ չկա, որովհետև այն ժամանակ գնում էր սակագների բարձրացում։ Այս դեպքում մեկն արդեն մեզ համար պարզ է, ակնհայտ է, եթե ջերմային կայանների համար վաճառվող գազի 1000 դոլարատ մետրի սահմանվում է 15 դոլարով ավելի ցածր, քան գործող սակագնումը, բնականաբար պետք է սակագները վերանայվի և համապատասխան ճիշտ համարժեք գնահատական տրվի, գոնե այս մեկ գործողը։ Այսինքն հանձնաժողովը հակված սակագնի միջոցներ, ավելի թե տվյալ պարագայում ակնհայտ է, որ հակվածա իջեցնելու տարբերակով։ Ինչ սահմաններում էին հնարավոր։ Ուրեմն ես այս պահին սահմանը կդժվարանամ ասել հետևյալ հիմնավորումով, որովհետև բացի այս բաղադրիչից մենք նաև նոր ֆինանսական տարի ենք սկսում, մեր սակագները մենք հաշվարկել էին օգոստոսի 1-ից մինչև 17 թվականի օգոստոսի 1-ը, հիմա հունվարի 1-ից 17 թվականի մինչև 18 թվականի փետրվարի 1-ը պետք է սահմանենք։ Այդ դեպքում նաև փակվում է ամբողջ հաշվեքշիռը էլեկտրոէներգետիկայի, այսինքն կառուցվածքը, որ կայանը որքան էլեկտրոէներգիա պետք է արտադրի, դա շատ կարևոր է, որովհետև դուք գիտեք, որ մեր մոտ տարբեր կայաններ տարբեր սակագներով են ցանցին էլեկտրոէներգիա վաճառում, և նաև կան որոշակի կատարված ներդրումներ այս ընթացքում, դա էլ հաշվի կառնենք։ Մենք բոլոր ընկերություններին արդեն գրավոր ուղարկել ենք մեր նամակները, որ գործընթաց ենք սկսել, խնդրում ենք իրենց բոլոր խնդիրները, որոնք այս ընթացքում առաջացել են, մեզ ներկայացնել, որպեսզի հաշվարկ կատարենք և համապատասխան ճիշտ ազդակ հաղորդենք այն սակագրին, որը մենք նախատեսում ենք ունենալ գործողության մեջ դնել փետրվարի 1-ից, բայց մեր որոշումը կայացնենք ոչ ուշ, քան դեկտեմբերի վերջը։ Պարոն Ազան, հիմա ինչի հաշվին է իջեցվելու սակագինը։ Ինչը, որ սակագինը։ Խոսանքի սակագինը։ Ասենք, այս կան ժամանակ դա այդ հարցին է պատասխանում։ Այսինքն այդ ներդրումը, այսինքն անցած անգամ եթե չեմ սխալվում, ոչ 3 դրամ իջեցրեցա, 258 դրամ։ Այո։ Հիմա հնարավոր համարում եք գոնե այդ սահմանների միջեցում, թե միգուցե ավելի շատ լինի։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ, մեզ տվեք մոտ 15-20 օր ընկերություններից ստանանք իրենց նաև խնդիրները, որովհետև մենք դեռ այլևս չունենք։ Մենք նորից սկսել ենք այդ գործընթացը։ Դա է պատճառը, որ մենք մեկ օր շուտ սկսեցինք այդ մեր նախաձեռնության գործընթացը, որպեսզի հասցնենք մինչև դեկտեմբերի վերջը այդ բոլոր պատկերը ստանալ համապարփակ և մեր հանրությանը տեղյակայել սակագնի մեծության մասին։ Դուք գիտեք նաև, որ այս տարի վարչապետը նաև առաջարկել է նոր սպառողական խումբ ունենալ, դա սոցիալապես անապով խմբեր խումբն է սպառողական, նրանց սակագինը որոշակի նաև, որոշակի չէ, շոշափելի ավելի ցածր կլինի, քան մյուս սպառողներինը, սա էլ կհաշվենք և հրապարակային մենք հանդես կգանք և բոլորի հանրությանը տեղյակ կպանք այդ մասին։ Պարոն Ազրան, դեկտեմբերի մեջ համագազի էլեկտրոէներգիայի նոր սակագներ կգան։ Ուրեմն պատասխանում այդ հարցին, նոյեմբերի վերջին ունենանք գազի սակագինը վերջնական, որը կգործի հունվարի 1-ից, դեկտեմբերի միջև վերջը ունենանք էլեկտրոէներգիայի մասին որոշումը, որը կգործի փետրվարի 1-ից։ Պարոն Ազարյան, բայց դուք ասել եք, որ գազի սակագնի իջեցման համար ինչ-որ ներդրում պետք է լինի, որովհետև Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ այդ ամեն ինչը բյուջեից չի սուբսիդավորվելու, հա։ Հիմա այդ ամեն ինչը արդեն կարգավորվել է, որ այսպես հստակ կիմանան, որ հունվարի 1-ից մենք իսկապես ունենանք գազի նոր սակագին։ Ուրեմն ես նման արտահայտություն չեմ արի, ներդրումներ բարձր չեմ օգտագործել։ Ֆինանսական աղբյուր ավելի շուտ։ Այո, ես ասել եմ, դեռևս պարզված չի, ֆինանսավորման աղբյուրը։ Այո, պարզ է։ Պատասխանում եմ, հարցը որ տալիս եք, ես հասկանում եմ, դուք տվեք պատասխանը։ Այդ աղբյուրի մասին հստակ, երբ պարոն վարչապետը իր
ելույթի մեջ ասեց, եւ ես եմ ունեցել առիթ հրապարակային այդ մասին ներկայացնելու, եթե այստեղ կան լրատվամիջոցներ, որոնց ես հարցազրույցներ եմ տվել, հաստատեմ, որ ես այդ մասին ասեմ, բայց եթե հարցը ընչել է, սիրով մեկ անգամ պատասխանում եմ, բյուջեից չի, ես մտածում եմ, որ դա կարող է լինի գազի սակագնի նվազեցումը սահմանի վրա, այ դա կհանդիսանա, այդպիսի արտահայտություն եմ արել, բայց աղբյուրները 4-ն են, դրանցից մեկը, դա Ռուսաստանից մինչև Հայաստան հասնող այդ տարածման գնի նվազեցման հաշվի պետք է լինի, ինչպես գիտեք այդ տարածման սակագնի պայմանագրի ժամկետը լրանում է 17 թվականի հունվարի 1-ին, այս պահին եւ սրանից առաջ բանակցություններ են ընդանում Գազպրոմ էքսպորտ ընկերության եւ վերացական կողմի միջեւ, որպեսզի այդ տարածման սակագները նվազեն, այս նվազեցման հաշվին որքան գումար կմնա, նպատակահովի այս խնդրի լուծմանը, սա մեկ ֆինանսավորման աղբյուր, այն արտոնությունները, որոնք տրվում են բիզնեսին եւ սոցիալապես անապով խավերին, մենք ենթադրում ենք, որ կօգնի լրացուցիչ ծավալներ մենք ունենանք սպառման, որի հասույթը նույնպես կհամարվի որպես ֆինանսավորման աղբյուր, երրորդ ֆինանսավորման աղբյուրը Գազպրոմ Արմենիան դիտարկում է, որ իրանք նախկինում ունեցել են բավականաչափ մեծ ֆինանսական պարտավորություններ, այսօր այդ պարտավորությունների մեծ մասը արդեն վերացել են, որոշակի օպտիմիզացիայի հաշվին նրանք որոշակի խնդիրներ նույնպես կուղղեն այս խնդրի լուծմանը, եւ չորրորդ ամենակարևոր աղբյուրը ռուսական Գազպրոմ ընկերությունը այս բոլոր 3 աղբյուրներովս նշված ռիսկերը խոստանում է վերցնել իր վրա, եթե չի բավարարի, ապա ինքը կսուբսիդավորի մնացած մասը, կարող պրոֆեսիոնալ կա Գազպրոմ Արմենիայի հստակ հայտը, որտեղ կա բացատրագիր, կարող եք մեր ինտերնետային կայքից վերցնել, նշված են աղբյուրները, որոնցով նվազեցնում է սակագինը, ես թվարկեցի քիչ առաջ այդ աղբյուրները, սա է ընդամենը, այլևս ես լրացուցիչ բան չեմ ասել, ինչպես է որ վարչապետը հանձնարարեց, նոր որոշեցի կա հնարավորությունը, վարչապետը չհանձնարարեց, վարչապետը առաջարկեց քննարկել այդ խնդիրները, արդեն 2 ամսից ավելի է քննարկում եք այս աշխատանքը, պատասխանում եմ այդ ձեր հարցին, ուրեմն եթե դուք ին թվարկած ֆինանսավորման աղբյուրները ուշադիր լսեք, ինչից են բաղկացած, ձեր մոտ այդ հարցը չեր առաջանա, քանի որ տարածման սակագինը Վրաստանի սահմանով պայմանագիր լրանում է հունվարի 1-ին 17 թվականին, դրանից առաջ հնարավոր է բանակցություններ վարել այդ պայմանագրի փոփոխության, բայց այդ պաշտարաբանությունը դուք չեք վերել, ես լավ չեմ հիշում, որտեղ չի եղել այդպես, հարց չեմ վերել այդ պահ, հիմա լինում է պատասխանում եմ, երկրորդ հարցը, եթե մենք այսօր գիտակցում ենք, որ այս բարձր սակագնով կան խնդիրներ սպառման ծավալների նվազումը գնում, իսկ եթե մենք փորձենք որոշակի բիզնեսի համար եւ մեր սպառողների համար սոցիալապես տանք հնարավորություն ավելի ցածր, շոշափելի ցածր սակագնով սպառելու, չեք ենթադրում, որ մարդը կսկսի ավելի շատ վառել, ովքեր չէին սպառում գազ, այսօր կարող են նաև սպառել, իսկ որ բացասում եք, չեք մտածում, որ ավելի քիչ կվառեն, հարգելինես, ես իմ գործառույթը անում եմ այն շրջանակներում, որպեսզի ես կարողանամ անհրաժեշտ հասույթ ապահովել տվյալ ընկերությունների, որպեսզի նրանք հնարավորություն ունենան ֆինանսական կայունությամբ անվտանգ եւ հուսալի շահագործում եւ ծառայություններ մատուցել։ Դուք հանրային շահերը պետք է ներկայացնեք։ Միանշանակ, միանշանակ ես նաեւ կոչված եմ նաեւ սպառողների շահերը պաշտպանելու եւ նաեւ մեր մարտակարիքը հավասարակշռելու եմ ես այդ երկուսը։ Եթե առաջերտին նան է, մյուսին վնաս կտամ, ես պետք է կարողանամ մեր առաքելությունը կայանել, որպեսզի հավասարակշռենք այդ ամենը։ Պապանասան, հնարավոր է մի քանի ամիս հետո նորից այդ հավասարակշռելու խնդիր առաջանա։ Մենք մի տարվա սակագին ենք սահմանում։ Պարոն Ազան, բայց ինչպես է, որ Հովիկ Աբրամյանը մինչ այդ փաստորեն ձեզ չէր առաջարկել, որ մի հատ վերանա։ Հովիկ